Ավանդույթի համաձայն այս տարի էլ 32-րդ ընտրատարածքի բոլոր 54 դպրոցների 800-ից ավելի շրջանավարտները ուշադրության արժանացան ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի կողմից։ Վերջինիս նվերը հարյուրավոր շրջանավարտներին հասավ գումարի տեսքով, որը բավականացրել է, որպեսզի դպրոցներում հոգան վերջին զանգի ծախսերը և ոչ միայն։ Դպրոցներում ասում են, որ սա ամենևին էլ անակնկալ չէ, որ նվերը չստանան, դա տարօրինակ կլինի, ստանալը սպասված է։ Պատգամավորը ընտրատարածքը ուշադրության կենտրոնում է պահում մշտապես ու ամեն հարցում։ Պատգամավորի վերաբերմունքը շրջանավարտների նկատմամբ շատ ջերմ է, հայրական, ինչ-որ տեղ ծնողական, և ես ուրախ եմ, որ ամեն տարի կարողանում եմ այդ ջերմությունը, այդ ուրախությունը հասցնել մեր դպրոցների ինչ-որ չափով։ Բոլոր 58 շրջանավարտների անունից ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել Կարեն Կարապետյանին, քանի որ նա այսօր ևս մեզ համար նոր անակնկալ է պատրաստել։ Հարգելի պարոն Կարապետյան, մենք երբեք չենք մոռանա, որ դուք եղել եք մեր կողքին, մեր կյանքի ամենահիշարժան պահերին։ Տարի շարունակ ոչ միայն շրջանավարտներին է տարվա վերջում նա պարգևատրում գումարով, այլ նաև տարվա ընթացքում, տարվա սկզբում և գրենական պիտույքներով, պայուսակներով և նոր տարվա նվերներով։ Շատ ուրախ ենք մենք, մեր դպրոցը շատ ուրախ է, որ ձախափում կառուցվում է նոր մանկապարտեզ, որը իր ճարտարապետական տեսքով շատ հիշեցնում է նաև համահունչ է մեր դպրոցին։ Մենք շատ ուրախ ենք, որ ունենք նման լավ մարդ մեր տարածաշրջանում, որ միշտ մեզ աջակցում է մեր երեխաներին, մեր համայնքին։ Ստեփանավանում ու տարածաշրջանի համայնքներում պատգամավորի ու առհասարակ Կարապետյան ընտանիքի ներդրումները շատ են։ Շրջկենտրոնում ու հանրապետության ևս 4 քաղաքում մանկապարտեզներ են կառուցվում Տաշիր հիմնադրամի կողմից։ Կրթության ոլորտը մշտապես կարևորող Կարեն Կարապետյանը նաև աջակցում է դպրոցներին մի շարք հարցերում։ Ստեփանավանի երկրորդ դպրոցն է այստեղ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ներդրումը կբավականացնի, որ կրթօջախը նորոգվի ու նոր տեսք ստանա։ Ազգային ժողովի պատգամավորը աջակցել է նաև Ստեփանավանի ավակ դպրոցին, այստեղ մի շարք աշխատանքներ արդեն արվել են, որոշներն էլ շուտով կմեկնարկեն։ Տարիների ընթացքում շատ դպրոցների վերանորոգման աշխատանքներ, շատ դպրոցների հովանավորությունը վերցնում է իր վրա։ Դպրոցի տանիքն է փոխվել և ամբողջ պատուհանները և դրսի դռներն են փոխվել։ Հիմա էլ Կարեն Կարապետյանի հովանավորությամբ, աջակցությամբ, նրա միջնորդությամբ դպրոցում շինարական աշխատանքներ են ընթանալու, սանհանգույցներն են վերանորոգվելու մեր դպրոցի։ Մեր դպրոցում կան բազմաթիվ աշխատանքներ, որը մենք համոզված ենք, ջերուցման աշխատանքը, որը շատ կարևոր է այսօր մեր դպրոցի համար, կփոխվի և կլինի էլի գումար արդեն շինարական աշխատանքների ընթացքի մեջ լինելուց հետո, ավելացած գումարով կվերանորոգեն դասասենյակները։ Բացառություն չէ նաև Տաշիրի տարածաշրջանը, այստեղ ևս շրջկենտրոնում մանկապարտեզ է կառուցվում Տաշիր հիմնադրամի միջոցներով, իսկ պատգամավոր Կարեն Կարապետյանը շարունակում է ուշադրության կենտրոնում պահել տարածաշրջանը։ Մեծավանի երկրորդ դպրոցում օրինակ նշում են, որ տարիներ շարունակ թե աշակերտները, թե ուսուցիչները և թե կրթօջախն առհասարակ ուշադրության է արժանանում միայն պատգամավորի կողմից։ Վերջին զանգն էլ բացառություն չէ, ավանդույթ է։ Եվ մենք ունենք մեր 1600 շրջանավարտներից 800-ը բարձրագույն կրթություն։ Այս պահին 20-ից ավելի գործարար տղաներ ունենք Ռուսաստանում, որոնք կավարտել են մեր դպրոցը, բայց այս տղաները չեն հիշում դպրոցը։ Ընկեր Կարապետյանը դեռևս 1950 թվականներից, այն ժամանակվանից միշտ մի քանի անգամ այս վերջի տարիներին եղել է մեր դպրոցում և սիստեմատիկաբար ու իր ուշադրության կենտրոնում է ամեն տարի։ Մեր շնորհակալանքի, մեր երախտիկի խոսքն ենք ասում նաև մեր հովանավորի, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին, որ միշտ իսկապես եղել է մեր երեխաների կողքին և ամեն հարցով օգնել է թե երեխաներին, թե ուսանողներին, ուսանողներից շատերին նա վարձն է տվել, ուսման վարձն է տվել։
Նույն պատկերն է նաև Թումանյանի տարածաշրջանում, այստեղ 32-րդ ընտրատարածքի մեջ են մտնում 9 համայնք, սակայն դա չի խանգարում, որ այլ համայնքներում ևս ներդրումներ արվեն։ Կարապետյան ընտանիքի կողմից Ալավերդիում ևս մանկապարտեզ է կառուցվում, իսկ 9 համայնքները մշտապես Կարեն Կարապետյանի ուշադրության կենտրոնում են։ Մի տեսակ արդեն յուրաքանչյուր բայի կարծես մենք պատրաստ ենք այն բանին, որ եթե խնդիր կա հաղթահարելու, նրանք մեր կողքին են, մեր ընտանիքի անդամի նման են դարձել, և դա իհարկե մեզ և բարոյապես, և նյութապես օգնում է ավելի հեշտ հաղթահարել մեր խնդիրները։ Մեր համայնքը իր մեր ուշադրության ներքո է գտնվում, և մանկապարտեզների, և դպրոցների, և մնացած բոլոր հարցերին միշտ Կարեն Կարապետյանի կողմից մեծ ուշադրության է արժանանում։ Այսպիսով պատմություն դարձավ ևս մեկ հիշարժան արարողություն, 800-ից ավելի շրջանավարտ ավելի մեծ կյանք է մտնում գիտակցությամբ, որ մենակ չէ։ Ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը շրջանավարտների կողքին էր, երբ վերջիններս դեռ մանկապարտեզ էին հաճախում, նրանք վստահ են, որ ապագայում էլ այդպես կլինի։ Հաջողություն ուսման մեջ, ուզմուկ, մենակ ուզմուկ։ Նորանոր հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Շատ դժվար է սպայն, ինչ-որ բարեր, ճիշտ բարեր գտնել արտահայտելու։ Շատ, չգիտեմ, անասելի վիճակ է, ուստ գնեք։ Իրանց հաջողությունն ամենակարևորը, իրանց բոլոր նպատակներին հասնեն, երազանքներին, այդքան։ Բոլորին եմ մաղթում, ոչ միայն իմ բալիկին, կանաչ ճանապարհ, թող բոլորի ապագան երջանիկ լինի, շնորհավորում եմ բոլորին, շատ շնորհակալ ենք։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։